Նաև ոստիկանությունը թող լսի եւ եթե ցանկանում է եւ նպատակ ունի իրոք պայքարել թմրամիջոցների շրջանառության դեմ, կարող է սա որպես ի գիտություն ընդունել։ Ավան վարչական շրջանում եմ ես բնակվում ու երբ որ երեկոյան ուշ տուն եմ վերադառնում, Թամրուչի փողոցի հենց սկզբնամասում այնտեղ կիսակառույց առանձնատներ կան, շատ հետաքրքիր ձևով այսպես քարեր են շարված ու հասկանալի է, որ բնականորեն այդ քարերը այդտեղ չէին կարող այդտեղ այդպես թափված լինել, հա, սենց գեղեցիկ հատուկ շարված են հերթականությամբ 1, 2, 3, 4, մեկ էլ մի քանի ավելի փոքր քարեր դրանից հետո, ու արդեն որ երեկոյան տուն եմ վերադառնում, մեկ էլ տեսնում եմ, որ ինչ որ երիտասարդներ 1, 2 քուջուջ են անում, բան են փնտրում այդ քարերի տակ։ Քարերի մեջ, հա։ Քարերի տակ, Թամրուչի փողոցը կարող են գալ եւ այնտեղ մի հատ տեսախցիկ ընդամենը որ դնեն, արդեն այդ խնդիրը այդտեղ կկարգավորվի։ Հիմա այստեղ հարց է առաջանում, ես որ տեղյակ եմ, բնականաբար Ավանի բնակիչները, այդ փողոցով անցնող բնակիչները, բոլորն էլ տեսնում են եւ տեղյակ են, այդ ինչպես է, որ իրենք տեղյակ չեն։ Այսինքն կամ վատ են աշխատում, որ տեղյակ չեն, կամ տեղյակ են, պարզապես չեն ուզում պայքարել դրա դեմ։